Դժվար մի փորձություն, ստիպված ամուսնություն, իսկ մրցանակն է անսահման հարստություն, բոյով դավադրություն եւ կարճ ուրախություն, նրանց միջև բարի անմեղ երջանկություն, դե բարի գալուստ ուրախ ապրուստ, որտեղի չկա փախուստ, ով կա մինչեսա մեր հետ ասա, ով է սա, կանքվեսա, Պապ, լավ, ես տոնական օրով տրամադրությունդ մի գցի, ես խոստանում եմ, տոներից անմիջապես հետո մենք կգնենք ու կպարզենք։ Ես անհանգստանալու բան չունեմ, մեկ այս գիտեմ, որ թորնիկս, այսինք կորունչոս, տղայա, ուղղակի ես մի բան չեմ հասկանում, դուք ոնց եք երեկ ամբողջ օրը անցկացրել հիվանդանոցում ու չեք կարողացել գոնե մի հատ նկարեք երեխուն։ Ախր, այդ էխոյի սարքը փչացել էր կորոնաշանչ, մեզ ասեցինք սարքենք, սպասեցինք, տենց էլ չսարքեցին։ Ափսոս ես որ նոր տարի է, թե չէ ես կասեմ երկու բառ։ Բայց բժիշկները, որ այդտեղ էին, չասեցին, որ Մանուկ ջան, գոյություն ունի մի հատ օրգան, որի անունը ուղեղ է, ու դու եթե այդ օրգանից ունենայիր, գոնե կֆայրմեիր, Անուշիկին կտանեիր ուրիշ հիվանդանոցում կնկարեիք կորունչը։ Պապ, ես չուզեցի գնալ, որովհետև ես մենակ իմ բժշկին եմ վստահում, ու չի ուզի, որ երեխայի սերը սխալ ասեին, հետո 10 օր համբերել ես, մի քիչ էլ համբերի էլի։ Բա ոնց, աշխարհը դուրս այք է իմ դեմ, դուք մի կողմից, պապան մյուս կողմից, լռության սիմֆոնիան միացրել է ու չի անջատում։ Կորուն ջան, մի հատ են քո լավ դուխիներից ուղարկի իմ սենյակ։ Պապան Ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Պապ ջան, ախր ինչ տա նորմալ է, այ բալա ջան, բայց ոնց եղա, որ սկսեցիք խոսել։ Դե, ինչքան ժամանակ պետք է նեղացած մնայի, ես ու երեխա չեմ։ Հետո նոր տարիա բանա, այդ տոները հանցնեն նորից կնեղանամ, եթե իհարկե դեմ չեք։ Դե ժամանակը սուղա Կորյուն ջան, մեկի հետ մի հատ դուխի ուղարկի իմ սենյակ։ Եղա պապ ջան։ Այստեղ մի բան ինչ։ Ես պապին լավ գիտեմ, այսքան երկարաժամկետ դադարից հետո որ սկսել է խոսել, հաստատ մի բան պլանավորել է։ Այդ ցավը տանեմ ինչ ուզում ա թող պլանավորի։ Ուղղակի ես չհասկացա, ես անտերն ինչ է փոխվում։ Ուղղակի ես չհասկացա, թե մենք ինչի նոր տարին ստեղ անցկացնելու առաջարկը ընդունեցինք։ Սաքո ջան, ես ստիպված եմ մնալ, մանավանդ որ Էդիտան ստեղ չի, Անուշիկն էլ տեսնում ես այդ վիճակում։ Բայց եթե դու ուզում ես գնալ, գնա, ես չեմ նեղանա։ Չէ, գնալ չկա, կարող ա գիտես ես չարազեմ դու ես սալատ, որ ես գնամ դու մնաս, ես քեզ տեղ մենակ թողողը չեմ։ Լավ Սաքո, այդ զարդարանքներդ վերջացրու, գնա Չուլան են միսը կտրվի, շուտ արա, պիտի եփեմ։ Արագացրու Սաքո։ Այդ ցավը տանեմ, ով ա Չուլանում միս կտորում։ Լավ չէր լի բերեի դնեի տեսեղանին հանգիստ կտորեի։ Վայ Սաքո, պապի հավեստ ունես, մանավանդ սկսել է խոսել։ Հեսա գգա քեզ կբացատրի, թե Չուլանում են քոթուպ ինչի համար է։ Գնա Սաքո, անտեղի վիրավորելու է։ Գնա։ Հա, չնայած էդ էլ ես ճիշտ ասել։ Շարից փորձանք իդ հեռու։ Սաքո, արագացրու։ Ասում եմ լավ բան է ամանորը, սիրում եմ։ Բայց Մանուկ, պապի մտքին հաստատ մի բան կա։ Դե դա մտածում եմ մի բան չանի ես օրով հարաման է սաղ նոր տարին իմ Անուշիկի անակնկալն էլ փչացնի։
Բայց դու մի մտածի։ Պապին ում գլխին սարքելու լինի, քո գլխին հաստատ չի սարքի, որովհետև պապին նոր նշանակետ ունի։ Սուպեր Սաքոն։ Սակո դու չգիտես, որ այս տանը ով ում գլխին ինչ ուզում ասարքի, իմ գլուխը կա ու կա։ Ոչ մի բան չի խոսում։ Պապ, բայց կարող է պապին հոգնել այս իր պահվածքից ու որոշել է։ Այ բալաջան, հավատա, ես պապային քեզանից երկար եմ ճանաչում։ Ինքը հենց այնց ոչ մի բան չի անում։ Ամեն դեպքում դու Սաքոյի մոտ եղի։ Ինքը քո ներկայությամբ Սաքոյին ոչ մի վնաս չի տա։ Մինչև ես պարզեմ, թե պապայի մտքին ինչ կա։ Լավ։ Պապ ջան, ճիշտ չի լինի, որ Էդիտային էլ կանչես։ Չէ, Արիժան։ Չեմ հասկանում, այս բոլոր անուշաբանները տեսօր ձենձենի եք տվել, ուզում եք բոլոր կարծրատիպերը կոտրեք։ Չէ, պապ, ուղղակի մտածում եմ, որ Էդիտան ի վերջո քո կինն է, ու ճիշտ կլինի, որ ինքն էլ մեզ հետ դիմավորի ամանորը։ Անուշիկ ջան, այդ հələ հարց է Էդիտան մեզ հետ կդիմավորի ամանորը, թե չէ, որովհետև ամանորին մնացել է ընդամենը մի քանի ժամ, իսկ պապային Էդիտային վերացնելու համար պետք է ընդամենը մի րոպե։ Մենք որ արի եզրափակվենք հետևյալ ապուշ նախադասությամբ։ Էդիտան դեռ երկար ժամանակ ֆիզիկապես մեզ հետ չի լինելու, բայց ինքը միշտ հոգեպես մեզ հետ է։ Այս կուլոնը դիր տեղը։ Այնտեղ դիր պապ։ Այս ծաղկապը։ Ջայլեջա ո՞ց եք, վաղուց ես չի տեսել, ինչ կա չկա, նորմալ ամեն ինչ։ Պապի ջան, դու ասա։ Ինչ ասեմ։ Պապի ջան, ինչ ուզում ես, սեն էլ ասա։ Սաքո ջան, բայց միշտ դառնարյուն անդուրը մի տեսակ զզվելի գյադա դուրս եկան, փուք անամուսին։ Ինչ ուզում էի ասեցի։ Լավ եք, ջայլեր ջան, դուք ջայլերը պետք է լավ լինեք, մենք մեր դարձել եք։ Բայց ինչի տենց որ։ Դու մեղավոր չես, քո անունն է մեղավոր։ Պապիկին տեսել եք։ Գնաց խոնոց։ Պապի։ Պապին ուր է։ Չգիտեմ։ Հաստատ։ Անուշիկ ջան, երևի մեզ սենց տեսար մտքովդ ինչ ասես անցավ, միս էինք կտորում։ Չէ, ես տենց էլ հասկացա։ Ես համոզված եմ, որ այս երեխեն մտածեց, որ մենք իրար հետ չուլանում դանակներով կռիվ էինք գնում։ Սակո ինչի դու մեր ընտանեկան վեճերը սենց դանակներով ես պատկերացնում։ Չէ, այդ ցավը տանը մեզ որ թիվն է, որ հիմա դանակներով իրար հետ կռիվ անենք։ Դրա համար ես տուն ավելի լուրջ զենքեր ունեմ։ Բայց այդ երբանից է դուբինկան ու որսորդական հրացանը լուրջ զենք համարվում։ Կատակ եմ անում, կատակ, հումոր։ Հեչ ծիծաղելի չէին քո հումորները։ Բայց լավ էլ ուրախացար, որ իմացար հումոր եմ անում։ Պապի, ինչ ես այստեղ մենակ նստած։ Ուղղակի բալես, մաքրոտ եմ շնչում։ Բայց ինձ թվում է դու մարդ ես սպասում։ Ով ես չէ։ Ինչ մարդ, ինչ բան։
բայց դու ճիշտ կանես գնացնես։ Այստեղ սկվազնյակ է, կարող է մրսես բանես։ Բայց պապի, Այ մարդ, որ ասում գնանես, ուրեմն գնանես էլի, այ բալաջան, բայց։ Ամել, հորդ բան չասես։ ինչ որ բան պետք է ասեի։ Դո չէ, այ բալաջան, ես ես խոսում եմ։ Թե ասա ինչ է եղել, որ ինչ էլ ասես, կամ ինչ չի եղել, որ ինչ էլ չասես։ Համաձայն արևելյան հորոսկոպի 2015 թվականը կանաչ փայտե այծի եւ կապույտ ոչխարի տարի է։ 2015 թվականը դա այն տարին է, որում ինտելեկտուալ կարողությունները կգերազանցեն կոպիտ ուժին։ Պաստորեն մյուս տարի պիտի Չագուչին գործից ազատեմ, Միսակին վերցնեմ։ Ինչ աղել այժմ։ Այս օրը այլ ժամանակն է, որպեսզի ընթերցենք կամ ծանոթ լինենք այն ամենին, ինչը սպասում է մեզ մի ամբողջ տարվա։ Պապ, ես շատ անհանգիստ եմ։ Պապին այգում է ու ինձ թվում է ինչ-որ մեկին սպասում է։ Ոչ այ բալաջան, ում պետք է սպասի։ Չգիտեմ, բայց անհանգիստ եմ։ Խնդրում եմ, դու մի անհանգստացի։ Ամեն ինչ լավ է լինելու։ Հետո չլսեցիր, որ մյուս տարին լինելու է հանդարտ հանգիստ տարի։ Պապ, բայց եկող տարուն դեռ մի քանի ժամ կա։ Այ, նայ որ ասիր, ես նոր բան եմ։ Հաստոն կարող է ինչ։ Այ, նոր ես որ։ Նորմալ չի, ես արդեն 2 ժամը սպասում եմ։ Լավ։ Ում ես սպասում, պապա։ Ես։ Ինչի ես էլ ուրիշ պապա ունեմ։ Ես իմ բալես մորիցդ պիտի հարցնեիք, եներ արդեն ուշ է։ Պապա։ Ասա ցավդ տանեմ։ Ասում եմ ում ես սպասում։ Ոչ ոքի։ Դե եթե ոչ ոքի գնացինք տուն։ Արի։ Այ բալաջան, ուղղակի մաքրոտ եմ շնչում, նայ։ Կամ ասում ես ում ես սպասում, կամ գնում ենք ներս։ Չնայած 3-րդ տարբերակն էլ կա։ Ես հիմա դարպասը կփակեմ ու վերջ։ Կարիք չկա կորյուն։ Լավ խասեմ, ես նոր աշխատող եմ կանչել։ Նայսինք։ Դա այսինքն Սիլվային փոխարինող նոր աշխատող։ Սիլվային գնում են ամուսնական ճանապարհորդության, այդ աշխատողը պետք է իրան փոխարինի այդ ընթացքում։ Բայց ինչ ունես վռազելու, Սիլվային կլստեղ է։ Բայց ես չեմ ուզում, որ իմ սերյակը Սիլվան հավաքի։ Ես ինչ գործ ունեմ ուրիշի կնոջ հետ։ Ես պետք է իմ անձնական աշխատողն ունեմ։ Լավ էլի, պապա։ Վերջ ես թեման փակա կորյուն։ Այդ աղջիկն էլ ուր որ է կգա։ Այսինքն տղա ջան, մատ բացել եմ։ Մատ դուրը բացեք։ Բացեք շուտ արեք դուրը։ Բարև ձեզ։ Այլիտան ես եմ։ Ազիզ ջան, մեր տանտեղը իմացավ, չէ՞։ Այո։ Գնա, ես քեզ կզանգեմ։ Ես չեմ աշխատելու այսօր։ Գնա, ես քեզ կզանգեմ։ Գնա, ես քեզ կզանգեմ։ Լավ։ Ոնց ասեցի, տենց անենք։ Բայց ախր Դու անուշ խնդրում եմ անակնկալս չփչացնես։
Լավ։ Ամեն ինչ ընկավ իր տեղը։ Հիմա կարող ենք բոլորս հանգստանանք։ Խեշմարտը մի քիչ ուրախացել էր, խառնվել էինք իրար։ Պապ, դու նեղացրեցիր պապին։ Հանգամանքները, բալես, հանգամանքները։ Այսինքն։ Բալես դու պապի մասին մի անհանգստացի, խնդրում եմ։ Ես ամեն ինչ կանեմ, խոստանում եմ։ Պապ, մի բան հարցնեմ էլի։ Ինչ կլինի, եթե օրինակ ես աղջիկ ունենամ։ Այսինքն կորյունչոս աղջիկ լինի։ Դե ստացվում է կորյունչո չի լինի։ Հա, փաստորեն երկու տեղից է սիրտը ծագում։ Հա որ տղա չի ու համ էլ կորյունչո չի։ Լավ, պապ, ուղղակի հարցրեցի։ Հետաքրքիր է, ինչ կլինի, եթե ես աղջիկ ունենամ։ Դե ինչ պետք է լինի։ Ստիպված աղջիկ թորնուս պետք է սիրեն։ Ստիպված։ Դե հա, հիմա եթե տղա չի, այսինքն ստիպված, հա ճիշտ եմ ասում էլի, տղա աղջիկ թորնուս պետք է սիրեմ։ Հասկացար։ Ճիշտն ասած, այնքան էլ չհասկացա։ Չեմ հասկանում, ինչ ես աղջիկներին տենց վատ վերաբերվում։ Ես քեզ համար վատ աղջիկ եմ եղել։ Լավ էլի Անուշիկ, բա եղավ Անժան։ Ես քեզ հարազատ տղու հետ չի փոխել։ Ուղղակի մի մոռացի, բալես քո աղջիկը նաև մանուկի աղջիկն է։ Իսկ ինչպես հայտնի է, աղջիկները փնտրում են իրենց պապաներին նման ամուսիններ։ Դե հիմա հաշիվը տար, բալես քո աղջիկը ինչ է փնտրելու ու ինչ է ընտրելու։ Չնայած քո գլխավորությամբ բացառություններ լինում են։ Լավ, պապ ջան։ Դե լավ, բարես, արի գնանք պատրաստանք, թե չէ հեսա նոր տարին կգա կտեսնի, որ տխուր ենք իրան դիմավորում, կթողնի կգնա։ Մանուկ մեր շամպայնը։ Պապա, այ պապա։ Պապ։ Հա կորյուն։ Հաու ջան, արի նստի նոր տարի դիմավորենք։ Կորյուն ջան, ես մի քիչ հոգնած եմ, գնամ հանգստանամ, որ հարցնի պապանուրա, ասա ներողություն խնդրեց գնաց քնել։ Լավ էլի պապա։ Բարի գիշեր։ Պապի մնա էլի, մենք քեզ համար անակնկալ ունենք։ Հայ, չդիմացավ։ Դե կանի որ մենք բոլորս այստեղ ենք, ես ու Անուշիկը ունենք ձեզ համար անակնկալ։ Այ մարդետ անակնկալը շուտ ասա, գրամ քնեմ։ Ես և Անուշիկը երեխայի ենք սպասում։ Իա, ես ինչ լավ բան ասիր մանուկ, բա մենք էլ չգիտեինք, հաչքներս լուս լինի։ Այդ տղա դու դրա մասին նոր ես իմանում։ Չէ, ուղղակի խոսքս կիսատ մնաց, ամել մի քիչ լարված եմ,
Մենք երեխա ենք սպասում եւ արդեն գիտենք երեխայի սերը։ Ես տենց էլ գիտեի, որ ես խուճուճ կռիսն ու ես հղի մուկը գնացել են էխո են արելու, ինձ չեն ասում դրա մասին։ Ու մենք աղջիկ ենք ունենալու։ Բայց աղջիկը լավ տղուս չէր լինում, Կորյուն։ Ճիշտ էր անում, որ լարված էիր։ Ես տենց էլ գիտեի, որ այսօր մի բան լինելու է։ Պապ, հանգստացի, Մանուկը մի քիչ սխալ ասեց։ Իրականում մենք տղա ենք ունենալու։ Դու բայ դեբիլ, տես կատակներ են անում։ Ալիգարխ բերանս բացել է տալիս ես տոնական օրով։ Բայց ես այդքան էլ կատակ չէի անում։ Պապ, մենք համ աղջիկ, համ էլ տղա ենք ունենալու։ Անուշիկ, եթե ուզում ես ասես, որ ձեր ունեցած տղեն համ էլ աղջիկ է, ինձ դենց բան պետք չի։ Կամ էլ եթե ուզում ես ասես, որ ձեր առաջնեկը աղջիկ է, հետո տղա եք ունենալու։ Տղա ունենալուց հետո նոր ինձ կասեք պապիկ եմ դարձել։ Մենք զույգ ենք ունենալու։ Աղջիկ եւ տղա։ Ինչ? Զույգ, պապի։ Ես ցավը տանեմ։ Լուր եք ասում։ Ay, avazak. Բաբջան, ոնց ասեմ։ Կորյուն ջան։ Դե որ սենց ամեն ինչ լավ գնաց, սենց ռեյտինգային գնաց, ամենաճիշտ պահանա նվերները հանձնելու։ Սակու ջան, Սիլվա ջան, ես ձեզ։ Ճանապարհորդության տոմսեր են։ Կգնաք, լավ ժամանակ կանցկացնեք։ Իմ ու պապայի կողմից։ Իմ ու քո կողմից, Կորյուն։ Դե պապա, մտաղացումը քոններ, ես էլ ֆինանսավորեցի, տենց չի։ Ձեզ բարի ճանապարհ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շեֆ ջան, ես քու ցավը տանեմ։ Լավա։ Նորմալ է սակո, նստի։ Մանուկ ջան, Անուշիկ ջան, ավելի ճիշտ Անուշիկ ջան։ Ձեր նվերը արդեն պատրաստ էր, ուղղակի ես դոլար դրամը խառնվեց իրար, չհասցրեցին կաուիքը լսնենք։ Հրնայեն ամեն ինչը փշացրեցի։ Մի խոսքով, արդեն պատրաստ է, շուտով կվայելեք։ Պապ, բայց ինչի մենք առանձին ենք ապրելու։ Յակորա։ Չէ, բալես, էդի մասածը ծաղկաձորում է։ Ամար ձմեր կգնաք, մի քիչ կմնաք կգաք։ Կորյուն ջան, ես գրամ պարկեմ, իրոք հոգնած եմ։ Ոնց, պապա, բա դու քո նվերը չես ուզում տեսնել։ Իմ նվերը դիր բարձ տակ, ես կարտնանամ կտեսնեմ։ Չի տեղավորվի։ Նա։ Добрый вечер.
Դժվար մի փորձություն, ստիպված ամուսնություն, իսկ մրցանակն է ասաման հարստություն, բոյով դավադրություն և կարճ ուրախություն, նրանց միջև բարի անմեղ երջանկություն, դե բարի գալուստ ուրախ ապրուստ, որտեղի չկա փախուստ, ով կա մինչ է սա մեր հետ ասա, ով է սա